Չէ։ Օկտեմբերի 5-ն է, երեկոյան 7-ն է։ Արդեն սենց իրավիճակա տենում եք, չէ՞, ինչ արագա մթնում։ Ես տպարանի շենքն է նախկին, հիշում եք, ստեղ ներքևը Երևան պանդոկը։ Ես է Տերյան փողոցը, ես պանդոկի քեֆչիները։ Տենում եք, տորտերով, բաներով գնում եք։ Ուշում սենց մի ուղղորդը, մենք իչնենք Իսահակյան փողոց։ Անդոգից հետո գալիս է Երևանի շաուրմա։ Ես հիշեք է այս տեղերը, որ գաք սրան նրան չհարցնեք, որտեղ ինչ կա ուտելու։ Իքչել իչնենք, ես շաուրման ես կարծում եմ մաչելի կներով տեղ կլնի, մի քիչ վերև պանդոգն է, դե պանդոգը ռեստորան է, միշտան կլնի ավելի, այնտեղ Կիրևի փողոցն է վերևը ու պոլիտեխնիկն է հետո, Կիրևը հիմա կոչվում է Կորյուն, Կորյունի փողոց, գնանք մեջքի հետևով, ես դիմացի մայքն է, սենց պատմություններ են, ստեղ վերանորոգում են կատարում, կպրծնենք իմանանք ինչ տարավ, արդյոք բնակարան չի լինի, առաջի արգում արդեն բնակարանը հազվադեպ երևույթ է, եթե չասեմ բացարիք, ես հեսա պարզենք ես ինչը, ես կոչվում է 12 կլապ, մութա չեմ կարում ցուստամ, ստեղ միտեղ ֆորշի ակումբը պետք է լիներ, գիտեք, չգիտեմ, կարող է հենց սա է, ինչևից է, սա կոչվում է 12 կլապ է գրած, իքչել իչնենք, եկե 12 կլապներ, ստեղ էժան ուտելիքները շարնակվում են, պիստակ, ու է դալանի մեջ էլ սիրիական կա, ահակին լավ ուտելիքներ են, ինդեղ չենք մտնի հիմա, երբ է, ու ստեղից ես շենքն ասկսում, որ տակը HSBC բանքն է, ու Դեբենհամ սխանութներ հիշում եք, Իսահակյանը վրա, բայց Իսահակյանը լա հասնել է պետք, ես ամի քիչ էլ մոտեցանք, ստեղ սենց ինչ-որ մի հատ տեղ է, ես սրճարանների կողքով գնում ես Իսահակյանի զուգահեռ, ասանք Իսահակյան փողոց, ես Վիգենն է գալի, բարև ձեզ Վիգեն, ցել դեպի կինոնայրի, բայց շատ մութ է փողոցը, ես սրճարաններն են մի քիչ լույս տալի, սրանք նայեք փակովի էր, ապակիները փակում են, դառնում են ձմեռային, ես Տերյանը դեպի ներքև, ես Իսահակյանը դեպի մետրո, ձախից էլ այդ HSBC Դեբենհամսի շենքներ, ես էլ դեպի պոլիտեխնիկ, իքչ էլ Տերյանով իջնենք, էլի Տերյանն է, լավ եղանակը, ես սարոշկայով պիջակով եմ, դեռ նորմալ է, բայց կարծում եմ նստարանին, եթե մի քիչ նստեմ, կարող է մի թեթև մրսեմ, ամեն դեպս զբոսնելու համար լավ եմ հագնված, ես Տերյանը նորից դեպի վերև, եկեք Իսահակյանով գնանք դեպի կինոնայրի, մենք այդ խաչմերուկում էինք, են HSBC բանքն է,
Հիմա ես դիմացի մայթը նայեք ինչ հետաքրքիր է, ես չէլ նկատել, հիմա որ մութ է լույսերը վառնում, լրիվ սրճարաններ է սաղ մայթը, այ մինչև մինչև են փողոցը, պաստորեն այդ փողոցի անունը մոռացա, ոչինչ չկա հիշում, այս մեծը ակումբա. Գնացինք ես մեր մայթով, այդ սրճարանները համարյա դատարկ են, թե դուրսը ցուրտ է, եկեք մի հատ էլ այն մայթ գնանք, էլի անկյուն է, անկյունից հեռու չգնացի, այս մեկը բաց է ապակիներով, մի քիչ մարդ նստած է, այս մեկը բաց է, սենց է իրավիճակը. Սա երևի ցերեկը մարդիկ կլնեն, հա, ես մյուսն է, ակին ճող սարկած է, չէ, ես մեկը ինչ-որ ֆոյե է, ինչա, որտեղ ստեղ The Park կոչվում է, այնա գրած անդեղ, հա, սա երևի շքամուտքն է, ռեստորանի, այս չկան ռեստորանները, չէ, էլ իմանում, ընդեղ այդ մեծոն է գրած, լավ չի երևում, հա, ստեղ դե Տրիումֆն է, առաջվա զուգարանի տեղը, ու ընդեղ էլի շարնակում են սրճարանները, մի քիչ գնանք, ես է մի հատ էս տեղը, այն փողոցը հիշեցի, Քոչարի փողոց, Գևորգ Քոչար, այն ճարտարապետը, ես Տրիումֆը, ես Տրիումֆն էլ է համարյա դատարկ, ես մեկը ոչինչ, մի վեց սեղան զբաղված է, ակին ճոխ է սարկած, չէ, ու հասանք դրամատիկական թատրոն, ես է խաղացանքը, Անկոչ Աննան սերը տարիք չի հարցնում և այլն, Իսահակյան փողոցը, ես արդեն Պապլավոկի վերևնը, Արագաստ էր դակու, են էլ Տրիումֆն է, ես մեկը թրչող Արագաստ է կոչվում ես վերևի մասը, ես Գևորգ Քոչարի փողոցն է, ճիշտն ասած հաստատ չեմ հիշում, գիտեք Գևորգ Քոչար էր թե Գրիգոր Քոչար, այդ կագեբեի շենքի հեղինակն է, ճարտարապետը, ես էլ լավ է, Իսահակյան փողոցն է, դեպի կինո նայրի, հա ես մի հատ ուսանուտ էր վարում, ես թե գիծի հետ էլ անջատեցին, Աբովյան դպրոցն էր, ես էլ Արագաստը, թրջող են վերևը վիվարունը զավթել, մենք էլ են կողմերից եկանք, դեպի կինո նայրի, Իսահակյան փողոցը, ու ստեղից եկեք իջնենք լճի մոտ, ու ստեղել իստումնա հրաժեշտանք, ես այկանք Պապլավոկ, լավ մնակ, ստեղ սինձ ես,